Ես ուզում եմ անդրադառնալ նաև այն շահարկումներին, որ լինում է մեկ էլ ինչ-որ պետական միջոցառում, ընդունելություն, մեկ էլ ինչ-որ ֆոտո վերցնում են, տարածում են, որ վայ տեսեք պատվաստումներ, բանը, պաշտոնյաները դիմակ չեն կրում, հարգելիներս, քաղաքացիներն էլ հարսանիք են անում, միջոցառումներ են անում, սեղանի շուրջ կամ ընդունելության ժամանակ, սուրճ խմելիս դիմակ կրում են մարդիկ։ Այսինքն այս բաները, այս էժան շահարկումները պետքա ուղղակի այդ էժան շահարկումներին չտրվել, պետքա այս քաղաքականությունը իրականացնել։ Եվ ի վերջո, այո, պիտի հստակ ասենք, որ այսօր մահերի պատասխանատվությունը կրում են մարդիկ, ովքեր իրականացնում են հակապատվաստումային քարոշչություն։ Շատ կոնկրետ այդ մարդիկ եւ շրջանակները այդ պատասխանատվությունը կրում են, եւ սա պետք է արձանագրել։ Եվ այստեղ ընթացիկ աշխատանքում մեր անելիքները շտկելու առումով Տիկին Ավանեսյան, ես տեսնում եմ խնդիր, որ շաբաթ-կիրակի օրերին մեր պատվաստանյութերի թիվը նվազում է, մենք պետք է ջանք գործադրենք, որպեսզի շաբաթ-կիրակի օրերին նույնպես, ես հասկանում եմ, որ առողջապահական համակարգը հյուծված է, հոգնած է, հյուծված է, շատ մենք ճիշտ է նեգատիվը ասում ենք, պետք է պոզիտիվը ընդգծենք, որ մեր նախորդ օրը մեր գործընկերներից մեկը եղել էր վերակենդանացման 1-2 բաժանմունքներում, ասում էր, մեր բժիշկները արդեն նույնիսկ դժվար են ոտքի վրա կանգնում, այդ մարդիկ հյուծված են, մեր խոնարհումը եւ գնահատանքը մեր բժիշկների աշխատանքին, բայց իսկապես այդ մարդկանց պետք է օգնել, իսկ նրանց օգնելու ձևը այն է, որ մենք այդպիսի ծանրաբեռնվածություն չունենանք հիվանդանոցներում։ Սրա ձևը այն է, որ մենք բոլորս կոնկրետ 2 ուղղությամբ դիմակների կրում և պատվաստ, ամենակարևորը պատվաստումների վիճակագրությունը ցույց է տալիս, որ այն երկրներում, որտեղ պատվաստման 60-70 եւ ավել տոկոս կա, այնտեղ ամենօրյա մահացությունները շատ քիչ են, եւ այս ամենը ցույց է տալիս, որ մենք պետք է շարժենք այդ ճանապարհը։ Խնդրեմ Տիկին Արանես։ Իսկապես, պան վարչապետ, շատ շնորհակալություն, եւ մենք բոլորս մեր գնահատանքի ու շնորհակալության խոսքն ենք հղում մեր բուժ աշխատողներին, ովքեր որ օր ու գիշեր անտրտունջ անմարդկային ջանքերի շնորհիվ իսկապես պայքարում են մեր քաղաքացիների կյանքի համար, եւ մենք բոլորս պիտի իրենց կողքը կանգնենք այս պահին մեղմելու այս իրավիճակը։ Եվ թույլ տվեք նաեւ ներկայացնել միջազգային արդեն իսկ հաստատված վիճակագրական պատկերը, որ այն երկրներում, որտեղ որ 70% է կազմում պատվաստումների ցուցանիշը, ուրեմն չպատվաստվածները 6 անգամ ավելի շատ են, չպատվաստվածները 6 անգամ ավելի շատ են ախտորոշվում դրական, քան չպատվաստվածները, և 11 անգամ ավելի շատ են հակված ծանր տանելու և մահանալու հիվանդությունը։ Մենք տեսնում ենք, որ այս պահին էլ և տարածաշրջանում, և ԱՄՆ-ում, և բազմաթիվ երկրներում աճում է հիվանդացության կորը, բայց այս երկրներում, որտեղ որ 70%-ից ավել է հոսպիտալացման և մահացության կորը, աճի շատ նվազ ցուցանիշ է արձանագրում, և կարող ենք սա արդեն որպես փաստված իրականություն ընդունել, և մեր քաղաքականությունն էլ, ինչպես ասեցիք, հենված են այս փաստական հանգամանքների վրա, և ուղված են օր առաջ պատվաստումների արդյունքում ձևավորել այդ հանրային իմունիտետի շերտը, և այս պահին էլ մեղմելու համար հիվանդացության աստիճան հնարավորինս կրել ուրեմն դիմակները։ Եվս եթե թույլ տաք մեկ հորդոր, շաբաթ-կիրակի օրերին, հարգելի քաղաքացիներ, մեր պոլիկլինիկաները հերթապահում են, բաց են նաև մեր շարժական կետերը, և քանի որ անցյալ կիրակի շատ հաջող անցավ մեր պատվաստման միջոցառումը օպերայի բակում, մենք այս կիրակի օրը նման միջոցառում ունենալու ենք Գյումրի քաղաքում։
Գյումրում։ Այնպես որ համեցեք Գյումրի եւ Գյումրու մեր բնակիչներին էլ ակտիվ մասնակցեք, պատվաստվեք եւ պաշտպանեք ձեզ եւ ընտանիքներին ձեր։ Շնորհակալություն։ Իսկ օպերան Երևանում այդ չենք շարունակում։ Այս Երևանում մեր շրջիկ կետերը, պան վարչապետ, Հյուսիսային պողոտայում, հենց օպերայում չլինի, բայց Հյուսիսային պողոտայում այս շաբաթ կիրակի էլ գործելու են։ Դրանք որևէ օր դադար չունեն։ Եվ պոլիկլինիկաներն էլ թե շաբաթ, թե կիրակի օրերին աշխատում են եւ պատվաստումներ իրականացնում են։ Շատ լավ։ Էլի կրկին գնահատանքի խոսքեր մեր առողջապահության առողջապահական համակարգի աշխատողներին, ընդ որում ուզում եմ հատուկ շնորհակալություն ասել նաև այն մեր բուժաշխատողներին, ովքեր պատվաստումները իրականացնում են բարեխղճորեն եւ քարոշչություն են անում բոլոր այն առողջապահական համակարգի այն աշխատողներին, բոլոր այն մասնագետներին, ովքեր բարեխղճորեն մարդկանց ներկայացնում են պատվաստման կարևորությունը, ուզում եմ բոլորին շնորհակալություն հայտնել, նրանք անգնահատելի աշխատանք են իրականացնում եւ պատվաստումը իրականացնող բուժաշխատողներին, բայց նաեւ պիտի ասեմ, որ այն բուժաշխատողները, ովքեր հակապատվաստումային քարոշչություն են իրականացնում, նաեւ նրանց գործունեության շնորհիվ է, որ վերակենդանացման բաժանմունքները ղեր ծանրաբեռնված են այսօր, ցավոք սրտի։ Եվ մենք համբերատար եւ հետեւական պետքա շարժվենք իմ նշած ճանապարհով՝ դիմակների կրման կանոնների պահպանում, անհրաժեշտության դեպքում խստացում եւ պատվաստման տեմպերի մեծացում։